իրավական շաբաթ։ Մայրաքաղաքի կարմիր գծերը հակասում են սահմանադրությանը։ Փաստաբանները իրավական խնդիրներ են տեսնում եւ առաջարկում են լուծումներ հոգուտ քաղաքացիների։ Ինչու են բողոքում տաքսիստները, վարորդների մի մասը պնդում է, թե լիցենզավորման նոր կարգով հարկերի չափը բարձրացվել է, իսկ մյուս մասը ճիշտ հակառակը պարզաբանում են վարորդների իրավապաշտպանությամբ զբաղվողները։ Որքանով օրինական մեր քաղաքում կարմիր գծերի առկայությունը եւ դրանց առաջացած իրավահարաբերությունները։ Փաստաբանները այս գծերի իրավական դաշտում բազմաթիվ վիճահարույց դրույթներ են տեսնում, պնդելով, որ վերջիններս հակասում են անգամ սահմանադրությանը։ Մանրամասները Գևորգ Թոսունյանի ռեպորտաժում։ Երբ դեռ քաղաքում չկային կարմիր գծերը, վճարովի ավտոկայանատեղիներ ստեղծելու ջատագովները հիմնավորում էին, թե համապատասխան օրենսդրական փաթեթն ընդունվում է ապահովելու ճանապարհային երթևեկության անվտանգությունը եւ բացառելու անօրինական կայանումը քաղաքացիների կողմից։ Բայց այնինչ տեղի ունեցավ վճարովի ավտոկայանատեղիների ստեղծումից հետո, չի ծառայում այս նպատակին։ Այն ավտոկայանատեղերը, որոնք որ անվճար էին, որոնցից մարդիկ կարողանան անվճար օգտվել, հիմա ուղղակի նշարվեցին կարմիր գծով եւ մարդիկ սկսեցին դրա համար վճարել։ Ինչքանով են իրավաչափ կարմիր գծերի հիմքում դրված իրավական նորմերը, փաստաբան Արամաս Կիվիրյանի համաձայն դրանցում առկա են որոշակի իրավական խնդիրներ։ Նախ եւ առաջ քաղաքացիները վճարում են տեղական տուր, որն էլ ենթադրում է որոշակի ծառայությունների մատուցում, բայց անհասկանալի է, թե ինչ ծառայություններ է մատուցվում այդ վճարներից։ Ինքնույնիսկ չի ապահովում պահպանությունը, որտեվ կարողության որոշումը պահպանումը նախատեսված չի։ Այսինքն, եթե ձեր ավտոմեքենայի վնաս պատճառեն այդ վայրում, հա, ու դուք չգիտեք ով է վնաս պատճառող, դուք չեք կարող պանջ ներկայացնել նույն Երևան համայնքի դեմ։ Ոչ մի ծառայություն չի մատուցում, որևէ գործողություն չի էլ իրականացվում, ուղղակի գումար է գանձվում քաղաքացիներից, պնդում է փաստաբանը, եզրահանգելով, որ կարմիր գծերի առկայությունը հակասում է սահմանադրությանը։ Սահմանության 106-րդ հոդվածը վստահ սահմանում է, որ համայնքը կարող է սահմանել ինչ-որ գումարներ կոնկրետ ծառայությունների համար, եւ տուրքերի ընդհանուր մոտեցումը կայանում է նրանում, տուրքերի սահմանման մոտեցումը կայանում է նրանում, որ այն պետք է սահմանվի ուրեմն համայնքի լիազորությունների իրականացման ուրեմն ընթացքում։ Հակառակ դեպքում ինքը, գիտեք, չի տարբերվի հարկատեսակից։ Փաստաբան Մարատ Ատովմյանը անդրադառնում է տուգանքը մուծելու ժամկետներին։ Եթե քաղաքացին ամսական կամ տարեկան մուծում չի կատարում, ապա ամեն անգամ կարմիր գծերում կայանելու դեպքում պարտավոր է 15 րոպեի ընթացքում հեռախոսային SMS ուղարկել, հակառակ դեպքում կտուգանվի 5000 դրամի չափով։ Ըստ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 124.7 հոդվածի, փաստաբանն ունեցել է վստահորդներ, ովքեր վճարել են ավելի ուշ, սակայն նաև գանվել են։ Բայց մարդիկ ներկայացնում են Երևանի քաղաքապետարան, բնականաբար ցույց են տվել ապացույցները, որ իրանք այդպես մեկ ժամ ուշացումը վճարել են, եւ այստեղ հոդվածը չի վերաբերվում ուշացումը վճարելու, այլ առհասարակ չվճարելու համար, եւ կարողացել են ըստեղության հիմնավոր հանդես գալով Երևանի քաղաքապետարանում համոզիչ են երևի թվացել իրենց փաստարկները, եւ Երևանի քաղաքապետը կարճել է վարույթը եւ իրենց չի տուգանել։ Այնպես որ փաստաբանը վստահեցնում է, եթե քաղաքացին վճարել է տուգանքի համար, սակայն 15 րոպեից ուշ, սա դեռ չի նշանակում, որ նա խախտել է օրենսգրքի 124.7 հոդվածը։ Այս պարագայում, այս հոդվածը համենայն դեպս նույն օրը, եթե արվել է վճարում, կիրառելի չի, որովհետև ինքը ընդհանրապես խոսքը գնում է չվճարման վերաբերյալ։ Մարդատար տաքսիների լիցենզավորման նոր կարգը կառավարության կողմից հաստատվեց դեռևս նախորդ տարվա վերջին եւ ուժի մեջ մտավ այս տարվա հունվարի 6-ից։ Տաքսու վարորդների մի մասը պնդում են, որ իրենց ծախսերն ավելացել են, սակայն դրա դիմաց համապատասխան պայմաններ չեն ստեղծվում տաքսիների համար։ Սակայն կան նաեւ վարորդներ, ովքեր կողմ են նոր կարգին եւ վստահ են, որ այն բխում է իրենց իրավունքների պաշտպանությունից։ Մարիամասները Աստղիկ Կարապետյանի ռեպորտաժում։ Այս տարվա հունվարից ուժի մեջ մտած մարդատար տաքսիների լիցենզավորման նոր կարգով ավելացվում են ծախսերը, սակայն համապատասխան պայմաններ չեն ստեղծվում տաքսիների համար։ Պնդում են կարգի դեմ բողոքող վարորդները։ Այս կարգով մեքենաներում հաշվիչների առկայությունը պարտադիր է, եւ որպես եկամտահար Երևանում գրանցված տաքսու վարորդները պետք է վճարեն 12000 դրամ, իսկ քաղաքներում 8000 դրամ, իսկ գյուղական համայնքներում 5000 դրամ։ Լիցենզիա հանելու համար վարորդին առնվազն 100000 դրամ փող է պետք։ Ես 12000-ը մուծեցի, խնդիր չկա, բայց պարտադրում են, որ շոչիկ դրվի, այդ նշումները լինի, տաքսու նշանները մեքենայի վրա լինի, դրան գումար արժի, չէ։ Ես վերցրեցի, մի ամիս հետո հրաժարվում եմ տաքսու քշելուց, այդ դրանք ինչ պետք է անեմ։
Մխիթար Օհանյանի խոսքով անհասկանալի են նաև սահմանված հարկի բավականի բարձր չափերը։ Խտրական մոտեցում կա նաև տարբեր բնակավայրերում աշխատող վարորդների հանդեպ։ Անհավասար պայմաններ, ինքը այնտեղ մուծում ա 8000 դրամ, գալիս ա այդտեղ իմ ոնց որ ձերքը իմ գրպանը տանի, իմ աշխատած գումարի մի մասը ինքը տանի։ Ավտովարորդների շահերի պաշտպանությամբ զբաղվող մեկ այլ կազմակերպության ղեկավար, սակայն պնդում է, որ եթե նախկին կարգով տաքսուվարորդները ամսական 14,500 դրամ հարկ էին վճարում, ապա այժմ հարկի չափն առավելագույնս 12,000 դրամ է։ Իմ անձնական կարծիքով մաքսիմում պրիմիտիզացված, ասենք հեշտացված օրենքա, ու դրանից ներքև պահանջներ դնել ես չեմ պատկերացնում, ասենք որտեղ ինչ հանես, հաշվիչի պահանջը հանես, թե ամսական վճարի պահանջը հանես, տրամադրում են սենց լիցենզիա, սա ինքը տունն ապահում, իսկ ես կտրոնը ներդիրակոչվում, սա ապակում պետք է կպցնի։ Այս նոր կարգով հանվել է նաև ամենօրյա բուժզնում և տեղզնում անցնելու պարտադիր պահանջը, որի արդյունքում վարորդներն ամսական կարող են խնայել մինչև 15,000 դրամ, սակայն հենց վարորդներն էլ պնդում են, որ գոնե տարեկան մեկ անգամ այդ զննումները պետք է իրականացվեն։ Պետք է, որ տարեկան մի անգամ գոնե ստուգվեն։ Մարդը այսօր առողջ է, բայց կարող է վաղ հոգեկան խանգարում ունենա, ստրեսի մեջ լինի։ Վարորդները նշում են, որ այս փոփոխություններին զուգահեռ, սակայն չեն ավելացվում տաքսիների համար նախատեսված կայանատեղիները, իսկ արդյունքում ոչ համապատասխան վայրում կայանելու համար վարորդը տուգանվում է, իսկ վատագույն դեպքում մեքենան տեղափոխվում է հատուկ պահպանության տարածք։ Նրանք պնդում են նաև, որ բողոքները շարունակելու են այնքան ժամանակ, մինչև պատկան մարմինների կողմից իրենց առաջարկությունները կընդունվեն։ Ահա այն ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք, իրազեք լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։